frustration sometimes when the words don't come out right. Footprints in the sand reveal to me a passing of my life. Please stand by me to the get dead to the jaws of my life. Be still with me now. I turn around, you're doing it again. You're doing it again. I'm not trying to bring you down. I'm not trying to bring you down. I just want you to see what is happening to me. Antara mi dopo spazi. Antara mi dopo spazi. Ete trocelu vannem. Ես քո հետ խոսելու ոչինչ ունեմ, Գարսեվան։ Գնա քարտուղանուտ հետ խոսի։ Ախր։ Չեցնեմ բաթող։ Անտարամ, հո մենք երեխաներ չենք, որ վիճում ենք։ Դու բացատրեմ ինչն ինչոթ է։ Ես քո բացատրության կարիքը չունեմ։ Հասկացա՞ր։ Ինչ ինձ պետք էր, ես իմ աչքով տեսա։ Ախր Անտարամ ջան, այն ինչ որ դու տեսել ես Թյուրի մատուցուն է, ազնիվ խոս, չգիտեմ թե ինչպես եմ հայտնվել Նանարի անկողնու մեջ։ Հետո մենք երեխաներ չենք, որ ես արդարանամ։ Դու լավ գիտես, եթե ինչ-որ բան եղած լիներ, ես կգայի քեզ կասեի։ Լսի, Գարսեվան, արի մի րոպե պատկերացնենք, թե քո փոխարեն ես էի անկողնում, ինչ որ ուրիշ տղամարդու հետ։ Չհասկացա, ինչպես դե ինչ-որ տղամարդու հետ։ Ես ասում եմ, պատկերացնենք։ Դու գալիս ես, ու ինձ տեսնում ես, այն վիճակում ինչ որ ես քեզ տեսա։ Ինչպեսի կլինի քո ռեակցիան, հա՞։ Ինչ կմտածես այս ժամանակ։ Դե ասա։ Լռում ես, հա՞։ Որովհետև դու էլ նույն բանը կմտածեիր, ինչ ես հիմա։ Ես քեզ ոչինչ չունեմ ասելու, Անթարամ ջան։ Քո ենթադրությունների մեջ դու ճիշտ ես։ Ախր մեր միջև ոչ մի բան չի եղել, հավատացնում եմ քեզ, ցավոք ապացույց չունեմ։ Լսի, Գարսեվան, երեք փայլակ ասեց, որ դու աշխատանքից դուրս ես եկել, այդ ճիշտ է։ Հա, ճիշտ է։ Փայլակին հաջողվել է բնակցությունից բողոք դիմումներ հավաքել իմ դեմ։ Պատկերացնում ես, նրանք ինձ մեղադրում են կաշառակերության և անպատասխանատվության մեջ։ Ես էլ ստիպված հրաժարականի դիմում գրեցի։ Սա իմ և քարտուղարու հետ կապված պատմության շարունակությունն է։ Սպասել է, Գարսեվան։ Բա հիմա որտեղ ես մնում, ո՞նց ես յոլա գնում։ Մխիկից վերցրել եմ այն հարևան Սերոժի բանալիները, որ արտասահմանում են։ Այնտեղ կմնա մինչև կացարանի սարցելուց եմ։ Անթարամ, ավելի լավ է ես գնամ, չեմ ուզում կրկին անգամ մեծ ստորազնավորության դեմքը տեսնել։ Անթարամ ջան, այդ Գարսոյի հետ էիր խոսում։ Հա։ Ինչ էր ասում այդ պարազիտը, հա։ Լսի, ինչ որ ասում է, չհավատաս սրան։ Հիմի Գարսեվանը նման է այն ջրում խեղդվողին, ձեռը գցել է փրփուրներից, չհավատաս նրան, Անթարամ ջան։ Փայլակ, ես արդեն չգիտեմ, թե ինչին հավատամ, ինչին չհավատամ։ Լավ, ես բարձանամ վերև։ Կնյազն ու Արմին գնացել են ձմեռվա կարտոշկին առնեն, հեսա ուր որ այա կգան։ Անթարամ ջան, ես էլ գամ էլի վերև, մի հատ կոֆե գտած խմեմ։ Արի։ Գնացի, Անթարամ ջան։ Անթարամ ջան, ինչ ես այդպես մի տեսակ, չլնի այդ Գարսեվանի հեքիաթներին հավատում ես դու, հա՞։ Չէ, Փալակ, ուղղակի հավատը չի գալիս դու, Գարսեվանը կարող էր նման բան անել, ախր նա այդպեսին չէ։ Տայ Անթարամ, ես գիտեմ դու կյանք տեսած, կյանքի փորձ ունեցող, իմաստուն կնիկ ես, այմար Գարսեվանը միշտ էլ հետ է եղել, պարզապես դու չես իմացել, Գարսեվանը թաքնված կնամոլը, հասկանում ես։ Լավ էլի Փալակ, վերջացրու, ուրիշ թեմա եմ խոսի, արդեն զզվեցի։ Հա, դե ճիշտ ես ասում էլի, Գարսեվանն ու շուն, որ մենք Գարսեվանի մասին ենք խոսում։ Զիտայից ինչ կա, հա՞, բանման չի ասում, էդ երեխեն ումից է։ Չէ, հլը չի խոստովանել, բաննում ա, որ լիպոնա երեխայի հայրը։ Երեկ ուզում էի Զիտայի հետ խոսեի, քիչ հարցու փորձ անեին, մի բան իմանային ինձ։ Մեկ էլ նենց վրա տվեց, նենց վրա տվեց, որ շշկրվեցի, էլ չիմացա, թե ինչ խոսեմ։ Բա լիպոն ինչ ասեց։ Ինչ պիտի ասի, ոնց որ լիպոյին նոր ես ճանաչում, կնոջներ արդարացնում։ Հլը տես, դո լիպոն էլ մարդուտ նման անբաշար, թուլամորդ մարդ է էլի, դրա համար էլ կանիկը նստել է գլխին, ոնց ուզում ունես քշումա։ Նավ է դուռնա։ Դուռնա ուզում։
Լիպո, չես ես դրսկոր դեմ կանդունելի չէ։ Ոչ մի մամ, հետո կխոսենք։ Բարը պարըց։ Արա, բա դու մարդ ես արա, դու թասիպ, նամուս, աբորջուն ես արա։ Ես ինչ հեղեն, չես ոտ ես ոգևորվե։ Ինչ ինչ արա, չես կարում կնգած սանձերը կաշես, որ ես խեղջի վրա լեզուն 10 մետր չէ հանի, հա։ Արա, բայց քո ինչ գործ, ինչ ես քիթդ կողում մեր ընտանիքի գործերի մեջ, հա։ Վայ, հելա, վերջացրու, հետո կխոսենք, հանգստացի մի հատ, Լիպո, դու էլ հանգստացի։ Չէ, Անտարան ջան, ես հենց եմի պտի խոսեմ, ես չեմ թողա, որ Սայուկանիկը քեզի խեղճացնեմ։ Հետո լսիլը, իմ վրա գորալու փոխարեն, ավելի լավա կնոջդ հարցրու, թե այդ երեխեն քու երեխեն, ա թե ուրիշի երեխայա։ Չէ, հասկաց, ես ինչ էր ես խոսում, Փայլակձը, այդ երեխու հերը ես եմ ու մենակ ես, հասկացար, արա, չեմ հասկան, մով ես անիմաստ խոսակցությունս ես մեջտեղ մերում տարածում, հա։ Այդ խոսակցությունները, Լիպո, քո մաման է տարածում։ Հա, ու հերիք չի ամբողջ ճրտունը այդ է խոսում, արդեն ամբողջ շենքի բնակիչները գիտեն այդ մասին։ Շատ սխալվում ես դու, Զիտա, այդ խոսակցությունները ոչ թե Անթարանն է տարածում, այլ ես եմ տարածում, առաջինի ես եմ գլխի ընկել, ու եթե ես չկասկածեի, ոչ քո սկեսրայրը, ոչ կեսուրը, ոչ էլ ես Լիպոն, գլխի չէին ընկնի, որտեղ միամիտ մարդիկ են։ Հլը մի րոպե, չես ասի մենք այդ ինչի հիման վրա ես կասկածում, ասա մենք էլ էլի լուսաբանվենք։ Ասե, հաշվարկների, Լիպո ջան, քո կնիկը որ տնից գնաց, վրա զիրա համար նոր փեսացու գտավ, ու եթե դու չգնայիր այրոպորտ հետ բերեիր կնոջը, հիմա քո կինը չէր լինի, այլ մի ուրիշի կինը կլիներ, հասկացա՞ս։ Այդ ճիշտ ես ասում, Փայլակ, շատ ճիշտ ես ասում, բայց մի բացառությամբ, որ եթե այդ երեխան Լիպոյից չլիներ, երբեք ես տուն ոտք չէի դնի, հասկացա՞ս։ Զիտա, դու իմ վրա մի գոռա, եթե դու աբուրով, նամուսով հալալ կաթնակեր աղջիկ ես, ապա ցույցի, որ այդ երեխո հերը Լիպոնա, այդ ժամանակ էլ մենք ձեռներս կդրենք, սսկավենք վերընգնենք տերներս։ Դու ես որևիցե մեկին ես տանը ապա ցույցելու բան չունեմ, է, առավելիևս քեզ, հասկացար, ու ընդհանրապես ձեր պրոբլեմնա թե ինչ կմտածեք, հերը եղավ էլի, լսեցի Անտարան ջան ինչ ասեց, լսեցի ինչ ասեց, ասում է ձեր պրոբլեմնա, ամոթ քեզ Զիտամ, հազար ամոթ։ Արա մյատ հելես տնից գնա, հելի դու ապշ։ Անտարան Մամա, հանգստացում մի խառնվի, մենք սրա ավելի շուտ պետի մեր տնից վռնդացնենք, ու հիմա այս խոսակցությունները չեր են իստեղ։ Գնա ու բաբշե, ես մյուս անգամ որ եկար ես դուն չէ, քեզ բաբշե լուսամուտից եմ դուս եկա։ Դու ես քեզ լուսամուտից դուս կգցեմ, պարասիտ լակո, դուսը կբռնեմ, չէ՞ քեզի։ Լիպո, Անդարան ջան, չխեքանաս արդեն, մի հատ ավելով բանանք զանգեցից, ես տարածքում եմ անցա, դե գնա ասեիք բաբշե։ Ասը չեղավ, հերեք պատնել։ Ինչի մալան, ոնցոր բենզինը պրծելա։ Ես իր ձախորդ մարդ ես, այ լակոտ դու, զրզված հրեցիր էլի։ Չս մուննատ գանիս վրես է, չերի ուզում չլստեր, ոչ մեկ չխնդրես։ Եթե իման այդ ծայց եմ ուտելու, քո մեկենան չէի դստի։ Հլը բախտը բերեց, հասցրեցիք փախանք, թե չէ այդ առևտրականները մեզ կսպանեին։ Հլը քո մտքով ինչ անցա, որ սկսեցի այդ կարտոշիկը շպրտել։ Կնյար ջան, ցուրտը տարած փչացած փոքր կարտոշկայքը ես նետում եմ։ Հա, դուրը չէիր գալիս, չառն էիր։ Հիմա շխալքը, կնյաս, շատ արևում ես կապտածը։ Նեց ոչ ինչ էլի։ Հա։ Քեր բայց, մամային ինչ ենք ասելու, որ առանց կարտոշի գնանք։ Այմարդ հետո կարնենք կարտոշկենը, հետո ես ինքս կգնամ կարնեմ։ Հա։ Գնամ ես թրջոս դնեմ, որ չէ այդ տուսվի, որ այդ տուսվում ա պակում ա աշկս, չէ։ Ասի ուրս հետում է։ Ինչա։ Մաշնեն բրտենք հասնենք հայար։ Բայ մեր աշկս հավում ա չէ։ Էլ մի դերասանություն արա, 50 մետր բանա, արի, արի։ Ես մենակ ոնց եմ հարում, այդ տղա։ Ես կարող եմ մենակ հրեմ այդ մեքենան։ Լավ, արի իրա հետ հրենք։ Արի, որ իրան հետ հրենք, բայց մեքենայի ռեկորդ պետք ա պահի։ Էդ էլ է շիշտ ասում։ Լավ, արի դու ռուլու պահի, ես հրեմ։ Արի, կնյա ջան, հրի դա, հրի, կնյար ջան, հրի,
Hadi, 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 hadi. Ale čo se dáva sa vázum na ty torbus tu? Մի մեր շո կարտոշկի եղած ինչ էր, որ դու չկարողացար արնես, հը? Այ քույրիկ ջան, ես ինչ անեմ, որ այդ կարտոշկա վաճառողը վայրենի մեկ դուս եկավ։ Մասար վերջին մոհեկանը լիներ, հարցակվեց վրես։ Չթողես, որ կարտոշկեն ջոկեմ, նոր առնեմ։ Չթողես, դու էլ ուրիշի մոտից առնեիր։ Ինչ ամբողջ Երևան քաղաքում այդ մի տեղում էին մենակ կարտոշկա ծախում։ Կնյազը չթողեց, ասաց հետո կառեն, քերի։ Գնյազը գլուխը պատովը տեղեց, դու էլ հետը։ Փոխանակ դու նրա խելք սորվազես, նայա խորուրդ տալիս։ Լերը չունեմ ես է, ներները չունեմ։ Գնյազ, ախմախ լակոտ տեսար, քո պաճարով էդ կան թուքումուր կերան։ Մե հատ բարձացի վերև։ Գալիս եմ, գալիս եմ, դու էլ դատա գլուխը տեր գողում, հա։ Ես իմ գլխի գալիքը գիտեի, դրա համար վերև չեկա։ Ձախորդ լակո ձերկս կանգնես, չէ՞։ Լիպո, ես ու ես հետու։ Հապե, ինչ կատ ունի, ինչ վիճակա։ Սուս կատաստրոֆիկ վիճակա, մաման քերունեն օինը դրես գլխին, որ շունը ձեռից հացը չեր վեգալի։ Արա դետ կարտոշկեն ինչ էր, Արնեիկի մուֆթը այսքան խոսակցիա մեջ չէ կնգնի։ Այդը ո՞նց Արնեիկ է։ Քերի սկակալից կտծրածը։ Գնացիկ մետո կարտոշկա ենք առնում, ջոգումա, որը դուրի չի գալիս, մեջ շոկի չպրտումա դուրս։ Դե ծախոն է տեսավ, հայ հայ սամասուդ էին անում հազիվ թռան։ Հլա ո՞ր ես հետ։ Արա սիեթամ խանութից մի քիչ մաման վեկալը մետամ պապային տենամ։ Պապային։ Հա։ Դի որտեղա։ Ոնց չգիտես։ Մեր հարևան Սիմոնես տունն է մնում։ Այն որ Ամերիկային։ Հա։ Քել ես էլ եմ գալիս։ Քել։ Լիպահիտ, գնյազ, այս ինչ է եկել, հոտունը բանման չի եղել այդղա։ Հայմար, բանեց չէ, պրոստ եկել ենք, ես տեսության չի կարելի։ Հա, այդ ուրիշ բանք ապրել։ Եսա ուտելիք բանենք բերեք ես։ Եկ, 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 ես եկել, թե չէ մենակ արդեն խելագարվում եմ, անցի առաջ։ Ես քոնը պլես խմե։ Հա, տղա ջան, ես եմ խմել։ Ուզում էի օղուշեշի մեջ խեղդել ինձ հետ կատարված խայտարակությունը, բայց չի ստացվում։ Մերը ո՞նց է։ Լավ, շատ լավ, շատ։ Բաշի պատկերացա, պետք չի որ դու տունը չես, սաղուրի երկում, պարում, խոսում, ուրախանում, քեֆա։ Իսկապես։ Ուհ։ Ինչ ես ապուշ-ապուշ բաներ խոսում արա։ Դու չէ այպա, լավ էլ պետք է։ Մամայի վիճակը հիմա ինձ լարվածա, որ այդ բառ չես կարող խոսաս, մեր տուն մի Ավոր իրավիճակը չեմ հասկանում։ Պարզ է։ Զիտան ոնց է Լիպարիտ, ինչպես է ընդանում նրա հղիությունը։ Այս սուս պապ, սուս Զիտայի հղիությունը մեր գլխին պրոբլեմ դարը։ Հիմա էլ թազաբանա, մաման կասկացումա, որ այդ երեխուները ես եմ։ Ու այսօր էլ իմացա, որ այդ կասկացները փայլակն է տարածում։ Դարձյալ այդ փայլակը։ Դա։ Այդ անձնավորության ոտքը պետք է կտրել մեր տնից։ Այդ նո բանջի պապ ջան, ես վերջերս մաման փայլակին լավ էլ վստահում, հա։ Մնամատ են դեպքից հետ էլի, որ եկան կեզ բրնացնի։ Վերջասը կանացի կարճատեսությունը։ Բայց լավ տղա ջան, մոլոտ ասասների մեջ տրամաբանություն չես գտնում կապված ապագա երեխայի հետ։ Հիմա էլ դու այհեր։ Չէ, ես ուղղակի հավատում եմ քեզ Լիպարի ջան, բայց պատկերացրու, որ Զիտան երկու ամիս քեզ հետ չէր հանդիպում, ճիշտ է։ Հանդիպում էր ինքը Տիգրանի հետ, ուզում էր նրա հետ ամուսնանալ ու գնալ արտասահման։ Հա, պապ, ես ձեզ հասկանում եմ, բայց ես հաստատ համոզված եմ, որ այդ երեխայի հայրը ես եմ, որովհետև ես Զիտային վստահում եմ։ Ես հետում եմ կոֆեն, գլխուս ցավում եմ։ Ինչքան ուզում եք խոսացեք։ Հա,
Արժի կոֆե խմել, արժի։ Չես ուզում հետ գաստում։ Դեռ ոչ թե ջան։ Կմնամ այստեղ այնքան ժամանակ, մինչև ապացույցներ գտնեմ մորդ ապացուցելու համար, որ ես նանարի հետ չեմ եղել։ Պապ, բայց հենց մի հատ ճիշտն ասել, իսկականից չես տաղաճանը, թե պրոստը կարող է մոռացել ես։ Վերջացրու այդ տղա, վերջացրու։ Ես այնքան էլ տարիքով մեծ չեմ, որ չհիշեմ, թե ում հետ եմ եղել եւ ինչի եմ եղել։ Սյոհամուտ։ Լայքի շկովեն սարքե, երե լայքը։ Ապրես, արա վերցին։ Որն է իմը դարը։ Այս մեջտերն է, մեջտերն է կանը։ Գնյաս։ Չանա։ Այդ ինչ է մազայիտ վիճակը, այդ ինչ է բիզ-բիզ, հա։ Հա, էսի, էս պապ ջան, ինչ ես ծիծաղում, արա։ Կոֆե ես արկում, վարկեն միացած էր, գտալով խառնեցի տոքը խպել, բայց դե բանը մի դեր եք, արդեն սովորական բան է իմ համար էս։ Այ աղբեր, դու քայլող փորձանք ես։ Որը մեկը քեզ հարցելող էլի, բա դու ինչ ես, տոշնի քերիտ ես։ Վերջացեք, դե դեր պակաս, որ հիմա էլ դուք իրար հետ վիճեք։ Հանգիստ խոսացեք իրար հետ։ Հանգիստ ըստի խմի։ Տղա ջան, գրակվարիչ ունես մոտդ։ Չէ, պապ, ճիշտ ասած տունն եմ թողել։ Ես ունեմ, միլո։ Հա։ Ըստի շկայ է, բայց։ Ոչինչ։ Չէ։ Բի։ Երկու ատարել է, երկուսն է վառել է։ Արագաս ու այդ տղա։ Միլո, պեպ։ Այն արա, այա։ Արա պապ ջան։ Հորա։ Ես ի՞նչ արի, ծնայի լակոտ։ Ինչ արի, թողեք պաշարը, ներ։ Մարտաս օքե։ Վեկան, հետո կծխես, վեկան։ Ասատ աշխար Հայաստան, բազում դորր, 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 տիպտակ։ Եվայ, բարե բավունիք ճար, ազար բարի։ Ես բոված, ա։ Այ ինչ հայտղա, առաս բովել ոս կծախեմ։ Եկու բաժակ տուր։ Աշկից վրա, բունիք ճան, աշկից վրա։ Ես վրա։ Ես երկու հատնեիմ իմ կողմից, արդղա ջալի։ Արես հազար դրամ ես, դա չին պետ չի։ Յա, Աբուլիկ ջան, այն շատ շնորհակալ եմ, Բալիկ ջան, աղատղեն ոնց հալ, տոշնի հերնա է, տոշնի հերը, աղատղա, յա։ Այ հողերս ձեր գլխուն, հա, տղեն որ սկան թողնում ա սեմիշկին, բա հերը ռեստորաններն ինչքան ա թողնում է, այդ ժողովրդի փողերը կերան, գրպեցին, գրպեցին, գ